իրավական քաղաքական հարցերով հանձնաժողովի թվով 54-րդ նիստի աշխատանքները, որը, որ գիտեք, հաջորդել է սեպտեմբերյան տնտեսական խորհրդարանական վիաժողովի առևտրի տեխնոլոգիական աշխատանքների և բնապահպանական հարցերով հանձնաժողովի նիստին, որտեղ գիտեք նաև միջադեպեր եղավ Թուրքիայում 30 քաղաքում տեղ ունեցող աշխատանքներում Ադրբեջանի ներկայացուցիչների հետ, որտեղ գիտեք տարածքային ամբողջականության որոշակի հարցեր են փորձել Ադրբեջանի պատվիրակության ղեկավար Էդգար Գուլիևը ներկայացնելու, որը որ կասեցվել է և որովից է բանաձևում այդ հարցերը չի ընդունվել և չի ընկալվել մնացած պատվիրակությունների կողմից և տրվել է կոշտարձել ենք։ Քաղաքական հարցերի հանձնաժողովի ժամանակահատվածում անդրադարձել ենք հիմնախնդիրներին տարածաշրջանի որպես այդպիսին հնարավոր տարածիք ներկայիս իրավիճակի և հնարավոր զարգացումների հետ կապված և Սերծովյան տնտեսական խորհրդարանական վիաժողովը 12 պետությունները, եթե ամփոփ ենք բնակչության քանակը, դա շուրջ 350 միլիոն բնակչության մասին է խոսքը գնում, և այդ առումով չափազանց կարևոր է, հատկապես տարածաշրջանի առումով Հայաստանի Հանրապետությունը ինտեգրվելով ԵԱՏՄ տնտեսական մեծ շուկային այս աշխատանքներին, այնուամենայնիվ տնտեսության առումով մենք չափազանց մոտ ենք և ըստ էության շատ մեծ ազդեցության ներքո են գտնվում հենց Սերծովյան տնտեսական ավազանի ներքո գործունեություն իրականացող տնտեսական գործընթացների հետ կապված, այդ իսկ պատճառով այս կառույցի աշխատանքները չափազանց կարևոր են տնտեսական և քաղաքական առումով և բնականաբար մյուս պետության ներկայացուցիչներին առավելագույնս Հայաստանի տնտեսական գրավչության մասով իրավական ներկայիս իրավիճակի հնարավոր զարգացումների հետ կապված պարբերաբար մենք ներկայացնում ենք։ Մասնավորապես իմ ելույթում մատնանշել եմ Բաքու Թբիլիսի կարս այս ճանապարհի հետ կապված, որ կառուցապատվել է, և գազամուղի հետ կապված, գիտեք, որ սա ըստ էության քաղաքական բլոկադայի ենթարկելու միտում ունեցող քաղաքականություններ Ադրբեջանի և Թուրքիայի կողմից, ինչը մենք անընդունելի ենք համարում և այս գնահատականներն ենք հնչեցրել։ Ներկայացվել է նաև Հայաստանի գրավչությունը տնտեսական առումով, օնեստրական առումով, որ բավականաչափ գրավչություն ունի Հայաստանի Հանրապետության տնտեսության մեջ ներդրումներ իրականացնելու առումով, և ավելի հստակ մատնանշվել է բոլոր պատվիրակության ներկայացուցիչների մոտ, որ այն ինչ որ իրականացվում է Ադրբեջանի կողմից և Թուրքիայի կողմից, ըստ էության միջազգային բոլոր նորմերի խախտում է և քաղաքական նախադրյալներով փակ սահմաններ պահելը, դա անընդունելի է, սա նաև քաղաքական իր մեջ կոմպոնենտներ է պարունակում, ինչը Հայաստանը որպես այդպեսին չի ընդունում այդ նախապայմանները և համապատասխան գնահատականներ է տալիս, և ակնկալում ենք միևնույն ժամանակ միջազգային հարթակներում, միջազգային տարբեր կազմակերպությունների կողմից համարժեք վերաբերմունք և գնահատական Թուրքիայի և Ադրբեջանի նին, որ նման գործելաոճը ոչ միջազգային կոնվենցիային, ոչ նորմերին չհամապատասխանող ըստ էության գործելաոճը։ Ի զարմանս նաև ինձ և մնացած պետության ներկայացուցիչների այս ձևակերպումներին իմ զեկույցում Ադրբեջանի և Թուրքիայի ներկայացուցիչները լեհությամբ պատասխանեցին իրենց խոսքերում և ելույթներին, որոնց եկել շանդադարձան։ Ես կարծում եմ սրա նաև լավագույնս նախադրյալը նա է եղել և հիմքը նա է հանդիսացել, որ դրանից առաջ տեղի ունեցող տնտեսական հարցերով հանձնաժողովի նիստի ժամանակահատվածում շատ կոշտ արձագանք ըստ էության եղավ, և գիտեք, որ այս 12 պետությունների մի զգալի հատված տարածքների հետ կապված խնդիրներ ունեն տարածքային ամբողջականության, և նույն դիտակետից են ըստ էության հանդես գալիս, և գլխավոր քարտուղարը ադրբեջանցի է, և միևնույն ժամանակ խուսափողական որոշակի դրսևորում տեղի ունեցավ։ Արգելի լրագրողներ, ընդհանուր առմամբ իմ զեկույցը վերաբերվել է ներկայացված հիմնախնդիրներին, եթե կլինեն հարցեր, մեծ սիրով կպատասխանեմ։ Ավելի հետաքրքիր լինել այդ արձագանքը, որ ասացիք Թուրքիայում տեղի ունեցել, դրա մասին ինչպես կարծեք։ Թուրքիայում 30 քաղաքում անդրադարձել եմ Ադրբեջանի պատվիրակության ղեկավար
Գուլիևի հայտարարությանը, որ որտեղի էր ունեցել Բաքվում, երբ որ գլխավոր քարտուղարի ընտրություններն էին տեղ ունենում Բաքվում, եւ մի քանի պատվիրակության ներկայացուցիչներ տեխնիկական եւ քաղաքական նպատակահարմարությունից ելնելով ներկա չեն գտնվել եւ տարածքային ամբողջականության հարց են բարձրացել եւ փորձել են հետագայում բանաձևերում ներգրավել, որ Ադրբեջանի կազմի շուրջ 20% տարածքների օկուպացված են այս ձևակերպումներով, ինչին ես իմ ելույթում պարզաբանում մտցրեցի, որը որ դուրս եկավ Ադրբեջանի պատվիրակության ներկայացին, եւ բնականաբար նրանց եւ պարզաբանել են, որ Արցախի հանրապետությունը երբեք եւ երբևիցե Ադրբեջանի կազմում չի եղել, սա այն հարթակը չէ, որ նման քաղաքական հարցեր քննարկի, սա տնտեսական հարթակ է։ Ինձ փորձել է միջամտել գլխավոր քարտուղարը Ասաթ Խաչիրը, որը նաև ադրբեջանից է ազգությամբ և ներկայացել է ժամանակին Ադրբեջանի պատվիրակությունը, պատվիրակության ղեկավարն է եղել, որ կրկին անգամ ես օգտվել եմ որպես կառույցի պատասխանատու և գլխավոր քարտուղար, սփորեն հետևի կանոնակարգին և չփորձի նման միջամտություններ անել, ընդ որում որ երկրում տեղ ունենա, ինչ երկրի հիմնախնդիրներն են, որ վերաբերվի օբյեկտիվության շրջանակը գերադասի բոլոր տեսակի շահերից։ Շնորհակալ եմ։